Շահինյանների գերդաստանը Երանոսում եւ նրա սահմաններից դուրս լսված եւ հարգված է, աշխատող, ստեղծող մարդիկ են։ Ալբերտ Շահինյանը որպես գերդաստանի զավակ մեծացել ու կայացել է այդ ավանդույթներով՝ աշխատել, ստեղծել, բարիք արարել ու նաեւ կարողանալ իր քրտինքից մաս հանել հարազատին, մոտիկին եւ համագյուղացուն։ Այս ավանդույթներով էլ դաստիարակել է իր զավակներին։ Օրերս նրա որդին՝ Ռուբիկ Ալբերտի Շահինյանը, Երանոս համայնքին է նվիրել թրթուրավոր տրակտոր, որն արդեն գործի է դրվել։ Տրակտորը նվիրել է մեր Շահինյան Ռոբոն, որն աշխատում է Ռուսաստանի դաշտությունում, նվիրել է մեր ամբողջ գյուղին, գյուղապետարանին, եւ այդ նպատակով էլ մեր գյուղապետարանն այսօրվա դրությամբ բարեկարգում է գյուղի ամբողջ ճանապարհները։ Ինչ խոսք, նման տեխնիկայի անհրաժեշտությունը եւ կարիքը այսօր կա ցանկացած համայնքում, եւ թրթուրավոր տրակտորի աշխատանքը մեծ հետաքրքրություն էր առաջացրել։ Ռուբիկ Ալբերտի Շահինյանը այսօր նվիրել է Երանոս համայնքին Գուլդուզ տրակտոր կոչվող մեքենան, որը որ դրանով մենք պարտավորվում ենք գյուղապետարանը ամբողջ գյուղի բոլոր փողոցները վերանորոգի, հարթեցնի ճանապարհները, ձմեռվա ամիսներին գերեզմանոցները մաքրի, ճանապարհը բաց լինի, որ ժողովուրդը այցելեն գերեզմանոց։ Ինչքան պրոբլեմ կա ամբողջ թաղամասերում, սկսել ենք արդեն 4-5 թաղամաս աշխատանքներ տանել։ Բոլոր երանոսցիները շնորհակալություն են հայտնում Ռուբիկ Շահյանից։ Ցանկանում ենք նրան հաջողություն, առողջություն, իր գործի մեջ միշտ իրան հաջողություն լինի։ Ռուբիկ Ալբերտի Շահինյանի նվերը Երանոս համայնքին արված էր ճիշտ ժամանակին, իսկ նրա օրինակը կարծում ենք, որ վարակիչ կլինի այլոց համար, քանզի վաստակելը ընդամենը միջոց է, իսկ նպատակը վաստակածով մարդկանց պետք գալն է։